Ես Ռուսաստանում եմ էլի, մեծ մարդ եմ, տարիքով մարդ եմ, եկել եմ իմ համար, ուզում եմ հանգիստ ապրեմ, էլ հանգիստ չեն տալիս, սա որ թանկություն, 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 ինչ։ Մարդկություն չկա, մարդիկ սաղ ասեք, զզվում են, թողում են ստից, Հայաստանից թողում են էդվեն։ Այն չի պետք է տենց էլի ախր։ Դե մենք ալեմ ղեկավարից, որ ղեկավարը թասիբով հայ ելներ, ասենք Հայաստանում մի բան արած ելներ, կամ սպասիր, որ լավ բան կանա, բայց չեն սպասում լավի։ Լավ բան չեմ տենում, հələ շուրի մի լավ բան չկա։ Դուք ասա, լավ բան կա։ Սա թից օր անցնում։ Արջվա քյավառը չէ, արեժ լավ էր, բե ոնց ուտնիկ խմին քեֆ արինք սաղ օր։ Լրի փոխ է, էլի ինչ ա փոխ է։ Մարդկություն չկա, չկա, լրի վերացավ։ Ղեկավարություն չկա, որ մի հատ թասիբով ժողովրդին հարգաս, իրակ, աշխատանք տնա, աշխատեն, աշխատանք չկա, որտեղ կա աշխատանք, ասա։ Երկիրը թողին, էլ ինչ, թողին։ Արջվա երկիրը իմի մեկ ա, ղեկավարություն, ասա։ Սա հայերը էլ չի գնացին, ասենք, Ամերիկա ավելի շատ հայկակ հաստեսն է։ Որտեվ դեռ մենս մարդկություն չկա, ղեկավարություն չկա, սա փախնում են։ Ջահելություն էլ չկա, ջահելություն էլ սաղ թողած գացած։ Որ աշխատանք չկա, ինչ անեն։ Տեղի գերակշիռ մասը Ռուսաստան են եթում, սեզոնային շոֆերն են հատկապես բանվարն են աշխատում, գալում իրենց ընտանիքներ պահում են։ Ստեղ ոչ արտադրություն կա, ոչ մի բան չկա, մի քանի հատ մանր արտադրություններ կա, էդ էլ իրանց ընտանիքը կն արտադրություն։ Նախկինում ես գեղը որ ծաղկե, էլ է բան չէ որ սարքը։ Ամենաառաջ եմ գյուղն է էլ էսի։ Միշտ հացառատ։ 13000 բնակիչ ա ապրել, ստեղ 13000։ Իմի երևի կես 50%-ը, 50% հազիվ ելնի։ Չեն, Ռուսաստան, արտասահման են ապրում։ Գնում են ու ձևը գնում են աշխատանք, դե աշխատում են գալի։ Այսօր դե ժողովուրդը գոյատևում է ի շնորհիվ Ռուսաստանի, ասեմ։ Արևմուտքի համար խելագարներն էլ տեսան են, Ուկրաինան ինչ օրին գցեցին։ Գնում եք ինչ անեք, արևմուտք գնում եք ինչ անենք։ Եթե խանաց գծերի, բայց դեմը փակ է, եթե գծերի ա խանաց ուղղակի փակ ա դու դեմը։ Տես բան չկա։ Թուրքիան էս քանի տարի է եթում Եվրոմիություն, արևմուտք, եթում։ Ասե, չասել է։ Տեսեք մի հատ կլոուն Զելենսկին ինչ արավ այդ երկրի գլխին։ Եվրոպայի ամենամեծ պետությունն էր։ Ինչի տիրացան։ Ու հարուստ պետություն։ Թրամփը թո իրան վերահսկի, Թրամփը ինչն ա վերահսկում։ Էս ուկրաինական պատերազմը ավարտվեց, արդեն կանդրադառնան որոշ ղեկավարներին։ Վտանգները շատ-շատ են։ Ռուսաստանը լավ բարեկամ չի, բայց շատ վատ թշնամի է։ Ուկրաինան օրինակ, հերթը Մոլդովային ա, հերթը Մոլդովային ա։ Վրաստանը տեսաք ինչ ելավ։ Անվտանգային խնդիրների մասին ինչ եք մտածում։ Ասում են խաղաղություն ենք հաստատել։ Դա որ ասում են, ասելով շատ բան ալում, էլի, դա մենք էլ կասենք, ասում ենք, ինչ։ Ասել է, դա չի նշանակում խաղաղություն։ Ինչ խաղաղություն։ Հայաստանը կեսը տվեց թուրքերին։ Էդի բան էր որ արավ։ Բացի վնասից ոչ մի բան լավ բան չեմ տենում ես։ Թեկուզ Ադրբեջանը սեղեց կքա, սաղ Սևանը լրիվ կվերցա, կամաց-կամաց կվերցա, Հայաստան կանա Ադրբեջան։ Եթե որ ղեկավարություն կարգի ղեկավարություն չլի, էդի հաստատ բաժի կտան ոնց է։ Էդի իրանք են, թուրքերն են поддержка արած դրանց Հայաստանի ղեկավար։ Ալիևը ինչ ձևի ասում, էդի ձևի անում է։ Ինքը Ալիևին ա լսում, ուրիշի չի լսում։ Լեզուն ինչպես մարդու բարեկամն է, այնպես էլ թշնամին։ Լեզվով ամեն ինչ կարող ենք ասել։ Գործով դուք հացառատում եք գտնվում, այս գեղի ժողովրդի մի յուրահատուկ խոսք ունի։ Ասում բալա հազար կսա ալնի, մի գործ չարժի։ Էնես որ գործով պետք է ապացուցվի այդ խաղաղությունը, ասելով չէ։ Չէ, հներն ասում են շաքար ասելով բերանը չի քաղցրանա։ Հիմի խաղաղություն ասելով, այդ իրական խաղաղությունը չենք տեսնի։ Իրական խաղաղությունը լրիվ այլ բանի մեջ է։ Ինչի մեջ է, ինչու՞մ է։ Ինչու՞մն է, մեր հարևան համայնքում ստեղ Արծվաքար համայնք կա։ Արծվաքար համայնքում կար մի հին աշուղ, Սազայի, Փարոյ Աղաջան։ Այդ աշուղը մի հետաքրքիր գրվածք ունի։ Այդ մարդը գրում էր. «Ազգ ուրացող մարդը յուր ազգի համար ծովում խորտակվող նավից էլ վատ է։ Խորշակահող քամու նման անդադար մահ ու սուգ սփռող ցավից էլ վատ է։ Ազգ ուրացող մարդին որ շարը դասեմ, նրա մահվան օրը մինչ երբ սպասեմ, ինչպես գովաբանեմ, որ չբամբասեմ, ոչ թե լավից վատ է, վատից էլ վատ է։ Սազային եմ, խոսում եմ շիտակ, թեկուզ կտրատեն երակ առ երակ, հավն էլ յուր ձագերին կառնի թևի տակ, ազգ ուրացող մարդը հավից էլ վատ է»։ Այս նախաբանի մեջ ամեն ինչ ասված է, եթե խելացի վերլուծեք։ Ժամանակին 500 հազար հայ ապրում էր մենակ Բաքվում, չհաշված Կիրովաբադը և մնացած այլ շրջաններում։ Երբևիցե մենք հարց բարձրացնում ենք, մեր ինժեներները, գրագետ մասսան, որը իշխում էին, եթե ոչ առաջի դեմքեր, ապա երկրորդ դեմքով աշխատում էին։ Բա մերոնք ուր եթան։ Բա 150 հազար ղարաբաղցին ուր եթա։ Դրա մասին ով ասա։ Սիրով, թող մեր 1 միլիոնը իրանք տանեն իրանց մոտ, իրանց 300 հազարն էլ կա ստեղ։ Միլիոն կլինի։ Ինչ կլինի։ Միլիոն։ Հա, կոսեն, դա ընդոն կունեն, չէ, բազմակնություն ա։ Մի 30 հատ երեխա ու կին ունեն։ Կոսեն, սա ընտանիքին ա, կեկան վերաբնավ են։ Եթե իհարկե դա լինի, Հայաստանի վերջն ա որ։ Մեր մոտ թուրք չապրե, բացարձակապես կողային տեղերն համակերպ են։ Մորդ կոսեմ թոկան, առովտուր կոնային, պնդուկ կորնենք, պոպո կորնենք, լավ կովրենք, բայց ես մեծերից միշտ լսացրել եմ, թուրքի սոտ կասնա լավ։ Այդքան զոհեր տվեցինք, արդյունքը այսօր էս է։ Մեկը մեկի վրան գցելով, դու ես խոստացել, դու պտիտիր չտվին, եկան ժողովուրդը ասաց, կոդրին ես խեղճ Նիկոլի գլխին շատ խեղճերին, դմալ չկոնեմ տկից դուս կա։ Շատ խեղճ է, չկորցավ տկից դուս կեր։ Կոդրին գլխին մնաց տոկը։